հետ համեմատում է 18 թվի ընտրությունները։ 18։ Հա։ Տեսել եք, ասում է 18 թվին ինչ ա եղել, 21 թվին ինչ ա։ Արա 18 թվի ընտրությունները ընտրություն չի եղել, ախպեր։ 18 թվին եղել է մի ուժ, որը 80% պլյուս վարկանիշ ա ունեցել։ Այդ ժամանակ, եթե Քոչարյան ասում է, ես որ չմասնակցեցի 18 թվին, ինչ եղավ։ Ես ուզում եմ ասեմ, պարոն երկրորդ նախագահ, եթե դուք անգամ մասնակցեիք 18 թվականի ընտրություններին խորհրդարանական, ինքն է ասում, որ հարցնում են, ասում են քաղաքականությունից դուրս գալ, ասում է 18-ին չեմ մասնակցել, ախպեր։ Ախպեր, 18 թվականին, եթե դուք անգամ մասնակցեիք, 18 թվին դուք սկի ասուլիս չէիք կարող անեիք այս երկրում, էլի անկեղծ լինենք, էլի, բրատ։ Այդ մարդը 18 թվին իր խուլիգանավարի գալի ասուլիս էին բանանում։ Ու չկային մարդիկ, որոնք պաշտպանեին իրան այդ ասուլիսը։ Դու 18 թվին որ մասնակցեիր, պարոն Քոչարյան, ինչ էր ելնելու դրանից հետո։ Այսինքն դուք ուզում ես ասես հանրապետական շատ ձեմ, դի հավաքեր երկրորդ նախագահ, հա։ 18 թվին։ 18 թվին։ Արա, չէ, ախպեր ջան։ Ես գրած, բայց ուրիշ 18 թվի եթե նստած սերած այդ ժամանակը չլիներ, ինքը վարկանիշ բացառապես բացասական վարկանիշ։